Բարեցեց աղջիկներ ջան, այսօր աշխատում ենք գույների հետ եւ անում ենք ավելի շատ մոդելային մեյքափ, գնալով ավելի բարթանում, գունային երանգներ ենք ավելացնում, խաղիկներ ենք տալիս, գծագիրներ։ Այս անգամ նաեւ հոնքերս ներքևն եմ մենակ գծում, սկսում եմ իհարկե աչքերից, ուղղություն եմ տալիս հոնքերիս, որպեսզի աչքերս ավելի կարողանամ հեշտությամբ ընդգծել եւ գսել։ Նստացրել եմ արդեն կոնսիլերը, հիմա դիմափոշի ենք անում աչքերին, որ կարողանանք աշխատել մեր տարածքում։ Բաց մարմնագույն երանգ ավելացնում ենք։ Ես ընթացքում աշակերտներին եմ բացատրում, ճիշտն ասած։ Վերցրել եմ հուտայի գեղեցկագույն վառ գույներից պալետկաներից մեկը, անտանելի սիրուն գույներ են։ Եվ սկսում ենք արդեն հերթականությամբ նույն գործողությունները, ինչ որ երևի թե անընդհատ կրկնվում են, ընդհանուր կսել, տարածել, ռաստուշով կանել։ Սկսում ենք բաց գույներից, մինչև արդեն մուկ։ Նախքան, եթե չգիտեք, չեք օգտագործել, նախքան աչքին կսելը, խնդրում եմ ձեռքի վրա անպայման փորձեք, արդյոք կնստի նույն կերպ աչքին, թե ոչ, որպեսզի մաքրելու կարիք չունենաք։ Բաց վարդագույն ենք կսում, տարածում ենք, պարտադիր չենք մոռանում ռաստուշովկայի մասին, պարտադիր նախապայման է դա։ Ավելի վառ վարդագույնը նստացնում ենք արդեն աչքին, ոչ թե կսում ենք, այլ նստացնում ենք, ուղղակի դնում ենք ներքը կոպիտ ասած աչքի վրա, առանց որևէ խաղիկների։ Եվ իհարկե ռաստուշովկա ենք անում, ծայրամասը, ոչ թե մեջտեղը, թեև կենտրոնական այդ մասերում, որտեղ վառ գույներ, մենք չենք բացում գույնը, այլ թողնում ենք այդպես վառ, որ մնա։ Մենք նախքան այդ բաց գույնը, որ արել ենք, այդ վրձինով ենք աշխատում, եթե զգում ենք, որ մեզ պետք է ռաստուշովկայի համար էլի այդ գույնով շաղախենք, անպայման նորից վերցնում ենք գույն, եթե չէ նույն վրձին ինչքան վրանք այդ գույնից, այդքանը մեզ բավարար է։ Արդեն աչքի ծայրից սկսում ենք ավելի մուգացնել, այլի հապումով ենք զնում, չենք կսում, չենք կաշում, պարզապես դնում ենք։ Ռաստուշով կանում ենք ծայրեր ընդամենը, և կոնսիլերով կտրում ենք մեր աչքը։ Երբ որ կսում ենք, պարտադիր աչքը կախում ենք, որպեսզի հասկանանք մինչև ոչ շարժական կոպին, ինչքան կարող ենք բարձրացնել շարժականից։
Մենք ուղիղ հավասար գծել։ Նորից ստուգում ենք, ինչքան է տարածք տալիս մեր աչքը մեզ հնարավորություն աշխատելու։ Իմ աչքը, ինչպես տեսնում եք, շատ մեծ հնարավորություններ է տալիս։ Ստեցնում, տպտպացնում ենք։ Նայեք, այս անգամ նախընտրել եմ կուպկայի վրա լցնել դիմափոշին և նստացնել կանսիլիարի վրա, բայց մենք ընթացքում անընդհատ կսովորենք տարբեր կերպ, ինչպես պետք է նստեցնել կամ գույն դնել և նմանատիպ բաներ։ Ու ծայրից արդեն սկսում եմ նորից աշխատել։ Նայեք, մանուշակագույնը մալի նվին եմ վերցրել։ Դեպի վեր ենք աչքը հանում և էլի նստեցնում ենք։ Բաց մանուշակագույն օգտագործեցի, որպես են ինչ-որ սկզբի մասում դնելու եմ հեռավորություն և ընթացքը երանգների ճիշտ գնա։ Այլ ռաստուշով կայանք անում։ Եթե նայք այսպիսի գծային է ինչ-որ մի բանը, չենք կպնում ծայրերին, իսկ եթե մենք պետք է անենք և մեծացնենք այսինքն մեր աչքը, պարտադիր ռաստուշով կայանք անում և պայլիքներն եմ ավելացնում, որդեն մի քանի գույն եմ խառնել իրար։ Ավելի շարունակություն եմ տալիս նույն գույներով փայլիկները։ Մարդկա իրականում դա չի սիրում, ունենց չի կոնկրետ, որ ես փայլերի համար տենց խենթանում եմ, պարզապես կան նորաձև բաներ, որոնց պետք է կոնե փորձել լավ, եթե չանել, մանանդ, որ մեր մոտ նմանատիպ դիմահարդարմամբ գրեթե չեն դուրս գալիս և հանգիստ դիմահարդարվում են զուտ նկարահանվելու համար կամ ֆոտոներ ստանալու համար գեղեցիկ և վառ, բայց ինչևէ մենք պետք է գույների հետ աշխատենք, հիմա աչքերի տակը կսում եմ խորքից և ծայրից մուգ վարդագույն, իսկ մեջը ծայրերին դնում եմ սոսին ձենիքս վիրմայի և պայլիքներ էլի։ Այս շապատ սկսելու ենք ողվածությունը մի գծով տանել, ընթացքում արդեն պարս կդարնա, թե ինչ ֆոների և ինչ ոչերի հետ ենք աշխատելու, գնալով բարդանում է աղջիքներ չեն, կխնդրեմ ուշադիր լինեք։ Եթե նույնիսկ չունեք ձեր ձեռքի տակ նմանատիպ գույներ և գործիքներ, կարող եք օգտագործել այն, ինչ որ ունեք, համենայն դեպս տեխնիկան գոնե նույնը անեք։ Չնայած սա հետոյի համար է, սրա հերթը դեռ հետո կգա, բայց ասում եմ ձեզ էլի, հիմա գլիտր ենք ավելացնում, նախքան դա սոսին ձարդենք սել էինք, մեջ տեղից տեպի ներս գնացող հատվածներում դնում ենք ուղակի փայլիկները։ Եվ կսում ենք սուրման մանուշակագույնը ինգլատի,
Malina'yı hep harnat. İnç xosk surman mı tavacıkas? Sonra ve tabi ez bazmi tısasalem var ya sinks inç şad deşvarem kusum. Nersi masum gazara güne mavelat şel akçik nerçen ev artan spitak surman eli inglot firmayı. Նույն տեխնիկան սուրմա կսելու ու լցնում ենք մեջը և կենտրոնական սկզբից մինչև կենտրոնականի մի քիչ այն կողմ արդեն սկսում ենք մեր մի հատ փորձ ենք անում, այսինքն մի հատ գծում ենք բարակ, հետո երբ որ տեսնում ենք արդեն ճիշտ է մեր գիծը գնացել, չնայած որ կան տարբեր ոճեր, կարող ենք նաև սուրմայից առաջ կոնսիլերով փորձել, մաքրել, մեր ուզած ձևը ստանալ նոր, բայց իհարկե նաև անում ենք միանգամից այսպես, չնայած նաև ես կրկնում սարսափելի դժվար է ինձ կսել, ես ինձ նախքան թարթի ընտրելը, քանի որ նաեւ արմատները սպիտակ են արդեն, սուրման կսվել է, հետևաբար ես նախ ընտրում եմ տուշը կսել սկզբից, որից հետո նոր արդեն թարթի ընտրել, եվ իմ աչքերի ներքևում, որ կարող եմ թարթիչ կպցնել, սակայն իմ թարթիչները երկար են։ Նայեք, թարթիչները ասել եմ, որ կարող եք անընդհատ փորձել, անընդհատ փչացնել, որովհետև ամեն մի դիմահարձարում պահանջում է իր թարթիչը։ Նայեք, ես մի թարթիչը դրեցի, ճիշտ ասած դուրս չեկավ, ինչ ճիշտն է, եւ արդեն փոխեցի, դրեցի, այ ես մի թարթիչ, եթե տարբերությունը նկատեցիք։ Եվ նայեք, արհեստականորեն աչքս սուրացրած եւ բարձրացրած եմ կպցնում թարթիչը, նայեք, արանքը ես դիտմամբ այդպես եմ արել, որ դուք տեսնեք, որ շատ հնարավոր է, որ երբ որ կպցնում ենք թարթիչը, կարողանանք նաև թարթիչի օգնությամբ մեր աչքի ձևը մի փոքր փոխել, արանքում մնաց սպիտակից այդ արանքը լցնում ենք սևով և դառնում ենք գեղեցիկ, մեր աչքերը ավելի բարձր, ավելի մեծ և ավելի սուր։ Նորից դիմափոշով անցնում ենք, շրթունքները կսում ենք, այս անգամ մի փոքր փորձեցի օմբրեյո տանել, ես սիրում եմ ստեղծագործել կտավի վրա, այսինքն ինձ համար դա նույն մարդն է, հետևաբար հաճելի է, որ հաճախորդին է սկսում կամ մոդելին, այս դեպքում ինձ մոտ երկու դասեր օնլայն, այսինքն վիդեոյի նկարում և իհարկե բացատրում է իմ աշակերտներին, շատ որ դուք էլ եք արդեն իմ աշակերտը, այսօր այսպիսի գունա զարդ դիմահարդարում եղավ, գույներով լեցուն, վստահ եմ, որ ինչ-որ մի բան գոնե կարողանում եմ ձեզ սովորեցնել, լավ եղեք։